Ողջույն ու մեծ եւ անկեղծ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր այս մեկ ամսվա ընթացքում հասցրեցին դիտել ու սիրել իմ այս տեսանյութերը։ Այո, քանի դեռ տանն ենք խորագիրն, այսօր ուղիղ մեկ ամսական է, բայց մոմը այդ առիթով չէ, որ վառել եմ։ Այդ մասին մի փոքր ավելի ուշ կխոսենք։ Ովքեր ծանոթ չեն իմ այս նախաձեռնությանը եւ այս ձևաչափով ինձ առաջին անգամ են հանդիպում, ապա բարի գալուստ մեր YouTube-յան ալիք։ Հենց այս պահին նաեւ բաժանորդագրվեք, որպեսզի առաջիկայում հանդիպման առիթներ շատ ունենանք։ Ծնող դեռահաս հարաբերություններ, հարաբերություններ, որոնք չնայած իրենց բարդությանը, իրենց ողջ մայքով մտան հոգուս մեջ։ Սիրեցի այդ հարաբերությունները, ու չնայած նրան, որ դեռ դեռահասի մայրիկ չեմ, սկսեցի ապրումակցել թե դեռահասին, թե ծնողներին, ու անհամբերությամբ սպասում եմ այն ժամանակահատվածին, երբ իմ ավետը ևս կդառնա դեռահաս։ Վստահ եմ, որ հիմա շատ ծնողներ ասում են՝ հիմա քեզ հեշտ է խոսելը, այ այդ ժամանակ քեզ հետ կխոսենք։ Համամիտ եմ հարգելիներս, դեռահասի ծնող լինելն իսկապես շատ բարդ է, առհասարակ ծնող լինելն է բարդ ու պատասխանատու, բայց խոստովանեք, որ այն օրհնություն է բուրում։ Այսօր իմ շատ սիրելի դեռահասների մասին խոսելու եմ թերևս վերջին անգամ, քանի որ քանի դեռ տանն ենք խորագրին, փոխարինելու է գալու նոր շարք, թերևս մեկ առիթ բաժանորդագրվելու մեր YouTube-յան ալիքին։ Նոր շարքին դեռ առիթ կունենանք անդրադառնալու, իսկ այս պահին ուզում եմ, որպեսզի կենտրոնանանք ձեր դեռահասներին ճիշտ հարցեր տալու վրա։ Ինչպես ասում են, եթե ուզում ես պատասխանը գոհացնի քեզ, ապա հարց տալուց առաջ մի պահ մտածիր։ Հարգելի ծնողներ, կխնդրեմ, որպեսզի այս պահի վրա ևս կենտրոնանանք, որովհետև շատ հաճախ հարց տալուց առաջ երկար բարակ մտածելու արդյունքում դուք այնպիսի մի խուճուճ հարց եք ձևակերպում, որ ձեր դեռահասը եթե շատ ուզենա էլ անգամ միևնույն է չի կարողանա անցնել ձեր հարցը, ուր մնաց, որ ձեզ տա խելոք պատասխան։ Բոլոր տեսակի ենթատեքստերը դրեք մի կողմ։ Դեռահասին պետք է տալ կարճ, հստակ, հասկանալի հարցեր, որպեսզի նա ընկալի հարցի բնույթը, մտածի այդ մասին եւ կարողանա պատասխանել։ Երբեմն ծնողները հարց են տալիս, բայց իրականում բոլորովին այլ բան նկատի ունեն, եւ այդ ոչ հստակ հարցին էլ միացնում են մի շատ ճոռոմ նախաբան, ու արդյունքում ստացվում է այն, ինչ ստացվում է։ Դեռահասի գործն իսկապես շատ բարդ է։ Մի պահ ծնողը նրան դնում է չափահաս մարդու տեղ, մյուս պահին փոքրիկ երեխայի, ու դեռահասը չի կարողանում հասկանալ, թե ինչպես իրեն պահի, որպեսզի ծնողը գոհ լինի իրենից։ Հարգելի ծնողներ, մենք պետք է փորձենք համակայլ գնալ մեր մեծացող երեխայի փոփոխվող պահանջներին։ Դա իսկապես շատ կարևոր է, բայց միևնույն ժամանակ նաև շատ բարդ, որովհետև երբեմն մենք շատ ուզում ենք, գնում ենք, բայց գնում ենք սխալ ուղղությամբ։ Իսկ ճիշտ ուղղությամբ գնալու համար անհրաժեշտ է, որպեսզի հավատարիմ մնանք ինքներս մեզ և մեր կենսաֆիլիսոփայությանը, որովհետև այնինչ մենք ասում ենք, բայց չենք անում, համարում ենք ճիշտ, բայց անում ենք ճիշտ հակառակը, դրանով վնասում ենք մեր դեռահասին։ Դեռահասը տեսնելով է սովորում, իսկապես մոդելինգը հոգեբանության մեջ բանալի գաղափար է, ուստի լավ օրինակ դառնանք մեր դեռահասի համար։ Իդեպ մի բան ևս, այնպես արեք, որպեսի ձեր դեռահասը հիանա ձեզանով, քանի որ այդ տարիքում նրանք անում են հնարավոր և անհնար ամեն ինչ, որպեսի նմանվեն նրանց, ովքեր իրենց հիացնում են։ Միշտ հիշենք, որ մենք ծնողներս մեր երեխաների կյանքում ամենակարևոր չափահասներն ենք, մեր տեսակն ու բարգագիծն է որոշում, թե ինչպիսի մեծահասակներ կդառնան մեր երեխաներն ապագայում։ Եվս մեկ առիթ խորհելու և հասկանալու, թե որքան պատասխանատու է ծնողի գործը։ Իդեպ հարգելիներս, այնտեղ, որտեղ խոսքերն անզոր են, կարող եք դիմել արոմաթերապիայի օգնությանը։ Կարծում եմ հիմա արդեն գլխի ընկաք, թե ինչու է այսքան բուրառատ իմ այսօրվա տեսանյութը։ Իդեպ արոմաթերապիստները պնդում են, որ ծնողների գործը շատ ավելի կհեշտանա իրենց դեռահասների հետ շփման գործում, եթե նրանք առօրյայում կիրառեն այնպիսի եթերայուղեր, ինչպիսիք են օրինակ լավանդան, նարինջը, բերգամոտը, գերանիումն ու վանիլը։ Լավանդան խաղաղեցնում է, հանգստացնում, լավացնում է քունը, ունի անտիստրես հատկություն։ Նարինջն ու բերգամոտը ավելի թարմացնում են, ավելին նարնջի բույրը նույնացվում է երջանկության բույրի հետ, իսկ վանիլն, ինչպես գիտեք, մանկություն է բուրում։ Ուստի եթե ուզում եք բարձրացնել եթերայուղերի օգնությամբ ձեր դեռահասների տրամադրությունը, ապա դա կարող եք անել շատ պարզ տարբերակներով։ Լցնում եք մի քիչ ջուր, տակը վառում եք մոմ, և այստեղ ավելացնում եք
ձեր նախընտրած եթերայուղերը։ Իդեպ եթերայուղերի հետ աշխատելիս պետք է շատ զգուշ լինել, որովհետև նրանք այրելու հատկություն ունեն։ Ուղիղ մաշկին կիրառել ոչ մի դեպքում ճիշտ չէ։ Միայն լավանդայի դեպքում կարելի է կաթեցնել ուղիղ մաշկին ընդամենը 1 կաթիլ, եթե այդ հատվածում մեղու է գծել։ Մնացած բոլոր դեպքերում պետք է համապատասխան յուղերով նոսրացնել եթերայուղերը, նոր կիրառել։ Իսկ եթե այն օգտագործում ենք միայն բույրի համար, ապա այս պարագայում կարող ենք 3-4, ամենաշատը 5 կաթիլ լցնել ջրի մեջ, կամ եթե չունեք այս հարմարանքը, պարզապես կարելի է ջուր եռացնել, լցնել խորը ափսեի մեջ եւ 5 կաթիլ ձեր նախընտրած եթերայուղերից լցնել այդ շատ տաք ջրի մեջ։ Հավատացնում եմ ձեզ, որ շատ հաճելի բույր կտարածվի ողջ սենյակում եւ ձեր դեռահասի տրամադրությունն ակամա կբարձրանա։ Իդեպ եթերայուղերի միջոցով տրամադրությունը բարձրացնելու մի աշխատող տարբերակ եւս։ Կարող եք պարզապես վերցնել ինչ որ մի յուղ, օրինակ նշի յուղ կամ ծիրանի, եւ այդ յուղի մեջ ավելացնել ձեր դեռահասի նախընտրած եթերայուղից մի քանի կաթիլ։ 30 մլ-ի դեպքում 5-6 կաթիլը բավարար է։ Նա կարող է այդ յուղը գցել իր ձեռքերին, պարանոցի հատվածում, եւ վստահեցնում եմ ձեզ, որ դա կապահովի նրա ողջ օրվա բարձր եւ հաճելի տրամադրությունն է։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ դեռահասները շատ-շատ զգայուն են, նրանց համար բույրն իսկապես կախարդական մի աշխարհ է։ Ոստի հարգելի ծնողներ, եւս մեկ անգամ կրկնեմ, այնտեղ, որտեղ չեն օգնում խոսքերը, դիմեք բույրերի օգնությանը։ Ասեմ, որ այս ամենը նաև իր տեսակի մեջ փոքրիկ անոնս է մեր առաջիկա տեսանյութերի, բայց այդ մասին այսօր չեմ խոսի, որովհետև սա դեռահասների նվիրված իմ վերջին տեսանյութն է եւ ուզում եմ, որպեսզի սկզբից մինչև վերջ գլխավոր հերոսները լինեն հենց դեռահասները։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ այս 9 հանդիպումների ընթացքում եղաք իմ կողքին, ոգեշնչեցիք ինձ եւ միասին կարողացանք կայացնել այս շարքը։ Շատ շուտով կհանդիպենք արդեն նոր ձևաչափով, որը վստահ եմ, որ կսիրվի բոլորիդ կողմից։ Լավ մնացեք, ու եթե դեռ չեք հասցրել բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, ապա դա արեք հենց հիմա։